Եվ այսպես ուշադրություն, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ հունիսի 15-ին իր ադրբեջանցի գործընկերոջ Իլհամ Ալիևի հետ բանակցություններ է անցկացնելու Լեռնային Ղարաբաղում։ Բրյուսելում մեր ծրագրի ավարտից հետո կլինենք իմ եղբոր Իլհամ Ալիևի հյուրը Բաքվում, ասել է Էրդողանը Անկարայում իշխող ազատություն և զարգացում կուսակցության խորհրդարանական խմբակցության ներսում ունեցած ելույթում։ Երկու շաբթի, հունիսի 15-ին մենք կայցելենք Շուշի։ Ընտանեկան այց կկատարենք Շուշի, կանցկացնենք պաշտոնական հանդիպումներ և կայցելենք տարբեր վայրեր։ Եղբայրական ու բարեկամական Ադրբեջանի օկուպացված տարածքների ազատագրումը մեր երկրի աջակցությամբ հնարավորություն է նոր փուլի դռներ բացելու տարածաշրջանի բոլոր կողմերի, այդ թվում Հայաստանի համար, ասել է Էրդողանը։ Թուրքիայի նախագահի այցն Ադրբեջան նախատեսված է հունիսի 14-ից 16-ը, որի շրջանակներում Էրդողան Ալիևի հետ հունիսի 16-ին ներկա է գտնվելու նաև ֆուտբոլի 2020 թվականի Եվրոպայի առաջնության Թուրքիա և Ուելսի հավաքականների հանդիպմանը։ Ստացվում է մի բան, Էրդողանը ընդունել է Ալիևի առաջարկը, և ըստ էության Ալիևը զգաց, որ իրեն թուլացնում են և առանց Թուրքիայի որևէ բան ինք իրենից չի ներկայացնում և ադրբեջանական պետությունը կոչնչացվի։ Էրդողանին Ալիևը ինչ-որ բան է խոստացել, որը կնքվելու է Էրդողանի այցի ընթացքում, այսինքն Էրդողանը իր ցանկացածը ստանալու է Ալիևից, և սկսվեց նորից թուրք-ադրբեջանական տանդեմը։ Այս այցը միանշանակ արձանագրում է հետևյալը. Ադրբեջանը թուլացավ, վերջին շրջանում առանց Թուրքիայի չկարողացավ ձգել, և Ադրբեջանը հասկանում է, որ հայ-ռուսական համագործակցությունը բերելու է նրան, որ Ադրբեջանի իշխանությունները վերջի վերջո հասկանան, որ պետք է ազատ արձակեն բոլոր գերիներին, հեռու մնան հայկական սահմաններից, և այլևս որևէտեղ որևէ խախտում չիրականացնեն։ Ադրբեջանը կորցնում էր իր վերահսկողությունը անգամ Լեռնային Ղարաբաղում գրաված տարածքների նկատմամբ։ Այդ տարածքներում փաստացի իշխանություն են ձևավորում ռուսական զորքերը, և ռուսական զորքերի վերահսկողության ներքո և թույլտվության ներքո է կատարվում ամեն ինչ, ինչը պետք է ադրբեջանական զորքերին։ Ադրբեջանական զորքերը խնդրում են ռուսական զորքերից ինչ որ բան այնտեղ անելու կամ չանելու համար, ինչը դուր չի գալիս Ալիևին, որի համար զեկուցել է Էրդողանին, և սպասվում է Ալիև Էրդողան հանդիպումը, որի ընթացքում Ալիևը կտա Էրդողանի ցանկացածը միայն թե Թուրքիան շարունակի լինել Ադրբեջանի կողքին։ Սա փաստացի արձանագրեց մեկ բան, որ Ռուսաստանի Դաշնությունը չպետք է հույս ունենա, որ Ալիևը կարող է թողնել Էրդողանին և անցնել Ռուսաստանի կողմը տարբեր համագործակցություններում, նա կրկին գնալու է և Էրդողանից հարցնի, արդյոք պետք է այս համագործակցությունը Ադրբեջանին և Թուրքիային։ Իհարկե Էրդողանը պատասխանելու է, որ ոչ, քանի որ Էրդողանը ՆԱՏՕ-ի անդամ պետության ղեկավար է և ՆԱՏՕ-ն ընդդեմ Ռուսաստանի ձևավորված կառույց է, որի արդյունքում Ադրբեջանն է տուժելու, կամ ՆԱՏՕ-ի հետ պետք է լինի կամ հապկի։ Ըստ էության Ադրբեջանը ելք չունի, ընդդեմ Ռուսաստանի չի կարող լինել, կկորցնի Լեռնային Ղարաբաղը և տարածաշրջանում մեկ կայցնել բավական է, որպեսզի Ադրբեջանի վերջը ռուսները տան։ Թուրքիային թողնելով և անցնելով Ռուսաստանի Դաշնության կողմը, Թուրքիան թշնամական վերաբերմունք կցուցաբերի Ադրբեջանի նկատմամբ, և ըստ էության երկու տարբերակով էլ Ադրբեջանը կործանվում է, ինչը իհարկե ձեռնտու է հայկական կողմին։ Ադրբեջանի թուլացումից հետո կսկսվեն նոր գործընթացներ Լեռնային Ղարաբաղի շուրջ, և որից հետո կարելի է արդեն խոսել Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման կամ ավելի կոնկրետ անկախությունը ճանաչելու մասին։ Տեղի ունեցող գործընթացը ուղղակի կանգնած է միայն խոսքը գնում գերիների վերադարձի մասին։ Լեռնային Ղարաբաղի անկախություն, ինքնավար կազմակերպում կամ նմանատիպ ինչ-որ բաներ չեն քննարկվում, բայց կքննարկվեն շատ շուտով։ Իսկ Էրդողանը ցանկանում է Ալիևից Թուրքիայի իշխանությունը ավելի ամրապնդել Ադրբեջանում, ինչը կլինի կրկին ռուս կամ թուրք ընտրությունը Ադրբեջանի համար։ Ըստ էության մենք տեսանք, որ Ադրբեջանը ընտրեց Թուրքիային։ Երբ Սարգսյանը Նիկոլ Փաշինյանին ասում է, Նիկոլ, դու ով ես, որ Պուտինին չես դիմավորում, այս նույն Սարգսյանը ինչու Վանեցյանին չի ասում, Վանեցյան, դու ով ես, որ ես քո հետ դաշինք եմ կապել, իսկ Վանեցյանը ավելի անհասկանալիի մեկն է, լինելով Նիկոլ Փաշինյանի կատարածուն, երբ Վանեցյանը օրինակ քրեական գործեր էր հարուցում քո եղբոր վրա, Սարգսյան, քո եղբոր որդիների վրա, քո մյուս եղբայրը Լևոն Սարգսյանը դեռևս գտնվում է փախած,
նրա դուստրը եւս գտնվում է փախած։ Հանրապետական քողերի նկատմամբ Վանեցյան արուցում էր քրեական գործեր։ Ամեն ինչ անում էր, որ այդ քրեական գործերով նրանք դատվեին։ Իր ելույթներում, հարցազրույցներում ընդդեմ քեզ, ընդդեմ քո թիմի, ընդդեմ նախկինների հարցազրույցներ էր տալիս, խոսում էր։ Եվ էս է Վանեցյանը։ Ու դու ես Վանեցյանին բերել ես, մտցրել ես քո թիմ, մտածում ես, որ դու արժանապատիվ ես, Վանեցյան արժանապատիվ է, ու դու պատիվ ունեմ դաշինքն եք ներկայացնում, փչացրեցիք այդ բառը։ Պատիվ ունեմը միայն կարող է ասել արդար զինվորականը, որը կռվել է Հայաստանի Հանրապետության պետական սահմանները պաշտպանելու նպատակով։ Եվ այսօր հաստատի կարող եմ ասել մի բան, Ռոբերտ Քոչարյանին ավելի շատ ձայն կտան, քան Սերժ Սարգսյանին եւ Արթուր Վանեցյանին, քան Գագիկ Ծառուկյանին, քան մնացածին, ինչու՞, որովհետեւ Գագիկ Ծառուկյանը 15 թվականին խափեց ժողովրդին, հանեց ոտքի, եղան հարյուրավոր թակալվածներ, չկարողացավ Սերժ Սարգսյանի դեմ դուրս գա, ինքն էլ հետո քաղաքականությունից դուրս եկավ, հետո նորից միացավ քաղաքականությանը, սկզբում ասում էր, ես բիզնեսմեն չեմ, հետո դուրս եկավ, ասավ, ես բիզնեսմեն եմ, քաղաքականությամբ չեմ զբաղվում, ու խափեց ժողովրդին ես մարդը։ Գագիկ Ծառուկյանը խափել է այ ժողովրդին։ Սերժ Սարգսյանի մասին էլ չեն խոսում, Սերժ Սարգսյանը Հայաստանը տարել է դեպի կործանման, իր թիմը, իր կլանը, իր հանցագործներով, իր մաֆիոզներով Սերժ Սարգսյանը թողեց դավիմանը։ Իսկ Արթուր Վանեցյանը, եթե Նիկոլ Փաշինյանին ասում է դավաճան, ինքը պետք է մտածի իր դավաճանության մասին, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանից ստացել գեներալի կոչում ու փախել Նիկոլ Փաշինյանի ձեռքի տակից։ Դե թող քեզ Սերժ Սարգսյանը գեներալի կոչում տար, հավատարիմ մնացի Սերժ Սարգսյանին, եւ այսօր ի՞նչ է դուրս գալիս, որ դու Արթուր Վանեցյան փաստորեն իրականում ըստ եզրակացությունների եղել ես Սերժ Սարգսյանի շպիոնը Նիկոլ Փաշինյանի կողքին, Նիկոլի մասին ամեն ինչ զեկուցել ես նախկիններին, դրա համար էլ Սերժ Սարգսյանի փեսան եւ մյուսները հասցրել են Հայաստանից փախնել, որպեսզի նրանց նկատմամբ քրեական գործերը միջև հարուցեն, նրանք երկրից դուրս եկած լինեն եւ խափանման միջոց չկիրառվի, հետախուզում նշանակի ու այսօր հետախուզման հետևանքով միայն Սերժ Սարգսյանի եղբոր որդուն են կարողացել բերել Հայաստան, իրականում նրա դեմ իրականացվող քրեական հետապնդման արդյունքում էլ ոչինչ չկատարվեց, որը սպասում էր հայ ժողովուրդը։ Իրականում Նիկոլ Փաշինյանի մեջքից այո շատ են հարվածել եւ այսպիսիները։ Այսօր մտել են քաղաքականություն, դուք ոչ մի ձայն չեք ստանալու, ձեր ձայնը լինելու է 0։ Այդ ինչպես եք մտել քաղաքականությունը, մտածում եք ժողովուրդը ձեզ ընտրելու է։ Հայաստանի ժողովուրդը հիմար չէ, Սերժ Սարգսյանին ընտրելը բացառվում է, Արթուր Վանեցյանի մասին չխոսենք, բացառվում է, շպիոններին բերում ենք իշխանության, որ ինչ անենք, չնայած բացառվում է, որ իշխանության կգան կամ ձայն կստանան, բայց փաստացիս մարդիկ շպիոնի գործ են արել, եթե շպիոն չեն եղել, բայց իրենց քայլերը եղել են շպիոնի գործ։ ԱԱՀԿ-ը մտել է քաղաքականություն, այնել ում կողմից, Սերժ Սարգսյանի կողմից, միայն Հայաստանում կտեսնենք այսպիսի սարսափելի բաներ։ Վստահաբար կարող ենք ասել, որ Արթուր Վանեցյանը դիմացել կլինի Քոչարյանին, որովհետև Քոչարյանը հաստատ Սերժից ուժեղ է։